Երկու տարի առաջ Վանաձորի Գլորիա Կարի ֆաբրիկան զարգացման ծրագրեր ուներ, որոնք ներկայացրել էր կառավարությանը։ Ծրագիրն իր մեջ ներառում էր աշխատանքային պայմանների բարելավում և նոր աշխատատեղերի ստեղծում։ Այս ամենը ներկայացվեց վարչապետին, կառավարությունը հավատաց այս ընկերության առաջընթացին ու 1 տարի առաջ աջակցության ձեռք մեկնեց։ Արդյունքում կառավարությունը որոշում կայացրեց, մեծ արտոնություններ տվեց որոշակի մեքենասարքավորումների ներկրման պայմաններում ավելացված արժեքի հարկի հետաձգման, ինչպես նաև մի քանի այլ արտոնություններ, որի արդյունքում մենք կարողացանք աշխատանքային պայմանները բարելավել, աշխատատեղերի քանակը ավելացնել և արդյունքում նոր ավելի հզոր և ավելի համաշխարհային ճանաչում ունեցող կարողացանք բրենդներ ներգրավել Հայաստանում. Վերսաչի, Արմանի, Մոնկլեր և այլն։ 1 տարի անց վարչապետը կրկին Գլորիայի հյուրն է, եկել է անձամբ տեղեկանալու, թե կառավարության աջակցության արդյունքում ինչպիսի առաջընթաց ունի ֆաբրիկան։ Այժմ եվրոպական բոլոր ճանաչված ընկերությունները ցանկություն են հայտնում աշխատելու Վանաձորում գործող Կարի այս արտադրության հետ։ Դա կարևոր ցուցանիշ է, եթե մի որևէ կոնկրետ լավ բարձր ապրանքանիշի հետ աշխատենք, օրինակի համար Վերսաչի, արդեն մյուսները հավատում են, որ Հայաստանում եւ կոնկրետ մեր ձեռնարկությունում լավ որակ է ապահովվում եւ աշխատանքային պայմանները նորմալ են։ Եվ մի բան էլ ասեմ, ոչ բոլոր տեղերում են, որ եւ ոչ բոլոր ընկերություններն են, որ աշխատանքային պայմաններին նշանակություն են տալիս։ Որոշ ընկերություններ կան, որ ուղղակի էժան լինի եւ որտեղ ուզում ենք կարվի, բայց ճանաչում ունեցած վիրժաներում ռեյտինգներ ունեցող ընկերությունները մեծ նշանակություն են տալիս նաեւ աշխատանքային պայմանների։ Արդեն աշնանը կառավարությունն այս ընկերությունում զարգացման նոր ծրագրերի աջակից կլինի։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։